որպես շարունակությունը մեր քարոզաշարքի։ Որը վերնագրված է այսպես միաբանության հրաշքը։ Այսօր երրորդ պատգամը պետք է լսենք։ Թույլ տվեք ուստի ընթերցել տիրոջը խոսքից։ Դանիել մարգարեությունից երրորդ գլուխ 13-ից 18 համարները։ Բաց անենք մեր աստվածաշնչերը ընթերցելու համար։ Մարգարեություն Դանիելի երրորդ գլուխ 13-ից 18 համարները։ Այն ատեն Նաբուկդոնոսոր սրտմտությամբ և բարկությամբ հրամայեց, որ Սեթրակը, Միսակն ու Աբեդնագովը բերեն։ Ուստի զանոնք թագավորին առջև բերին։ Նաբուկդոնոսորն անոնց ասավ. Ով Սեթրակ, Միսակ ու Աբեդնագով։ Խորհուրդով է, որ ին աստվածներս չեք պաշտեր, և ին ոսկի արձանիս երկրպագություն չեք ըներ։ Հիմա եթե պատրաստ եք, փողին, սրնգին, քնարին, ջութակին, տավիղին, տիկին ու ամեն տեսակ դվագարաններուն ձայնը լսած ատենիդ, ինալ ու իմ շինած արձանիս երկրպագություն անել։ Լավ, բայց եթե երկրպագություն չանեք, նույն ժամին բորբոքված կրակի հնոցի մեջ պիտի նետվեք, և ով է այն աստվածը, որ ձեզ իմ ձեռքես պիտի ազատե։ Պատասխան տվին Սեթրակն, Միսակն ու Աբեդնագովը ու թագավորին ասացին. Ով Նաբուկդոնոսոր, այս բանին վրայով քեզ պատասխան տալու հարկավորություն չունենք։ Ահա մեր պաշտած աստվածը մեզ բորբոքված կրակի հնոցեն ազատելու կարող է, քու ձեռքե տալ մեզ պիտի ազատե ով թագավոր, բայց քեզ հայտնի լինի ով թագավոր, որ մենք քու աստվածներդ պիտի չպաշտենք և քու ոսկե արձանիդ երկրպագություն պիտի չանենք։ Եվ որ ողջ ժողովուրդը երկրպագություն էր անում Նաբուկդոնոսորի ոսկե արձանին, գտնվեցին երեք երիտասարդներ միաբանությամբ, մեկը մյուսի կողքը կանգնած, ծունկ չծռեցին ստի կեղծիքի առաջ։ Եվ սա բարկություն առաջացրեց թագավորի մոտ։ Թագավորը արքան կարծես երկրորդ շանսն է տալիս նրանց երկրպագություն անելու իր արձանին։ Կարծես թագավորը բավականին բարյացակամ է գտնվում երիտասարդների հանդեպ, տալով նրանց երկրորդ հնարավորությունը պաշտամունք մատուցելու իր ոսկե արձանին։ Եվ այսպես բարկությամբ լեցված խոսում է երեքի հետ։ Հավատացյալ մարդու կյանքը, ոմանց մոտ կարող է հիացմունք առաջացնել, ապշանք, ուրախություն, իսկ ուրիշների մոտ կարող է բարկություն առաջացնել, զարմանալի է։ Քրիստոնյայի կյանքը ոմանց կարող է լինել ուրախություն, ոմանց համար կարող է ուրախության պատճառ հանդիսանալ, ուրիշների համար բարկության պատճառ։ Նրանք, ովքեր որ առանց նախապաշարումների, առանց ավելնորդապաշտության, առանց սին, ուրեմն, կոմպլեքսների դիտարկում են, նայում են հավատացյալի կյանքին, ընդունում եմ, որ այն գեղեցիկ է, այն անզուգական է, այն գովասանքի է արժանի։ Եվ նրանք կտեսնեն, թե ինչպես ամեն առումներով քրիստոնյայի կյանքը որակվում է դրական։ Նրանք կտեսնեն, որ քրիստոնյան
ազնիվ է, հավատացյալ մարդիկ արդարություն սիրող են, սկզբունքային են, հավատարիմ, նվիրված, արդարություն սիրող, նվիրված իրենց հավատին, նվիրված իրենց ընտանիքին, նվիրված իրենց հայրենիքին. Սա է հավատացյալ մարդու բնութագիրը. Եթե մարդը նայում է քրիստոնյայի կյանքին առանց նախապաշարումների, առանց ավելնորդ ավանդապաշտության, միայն դրական գնահատական պիտի տա քրիստոնյայի կյանքին. Քրիստոնյան չի վաճառվում, չի ծախվում, ընտրությունների ժամանակ կաշարկ չի վերցնում, կաշարկ չի տալիս. Քրիստոնյան իր աշխատանքի մեջ ազնիվ է, ծույլ չէ, իր կարողությունների լավագույնն է միշտ դնում իր աշխատանքի մեջ, խափեփա չէ, հավատարիմ է եւ իր աշխատանքին, եւ իր աշխատակիցներին. Սա է քրիստոնյա մարդու նկարագիրը, սա է հավատով դաստիարակված մարդը, եւ այն արժանի է գովասանքի։ Իսկ նրանք, ովքեր որ ապրում են որոշ սահմանափակ կարծրատիպերով, նեղ մտածելակերպով, ինչ ուզում եք անունը դրեք, ավանդապաշտությամբ, ազգայնամոլությամբ, եկեղեցապաշտությամբ, կրոնապաշտությամբ, նաև մարդիկ, ովքեր որ շաղախված են իրենց մեղքերի մեջ, սրանք երբեք չեն ընդունելու հավատացյալ մարդու կյանքը որպես օրինաչափություն, որպես նորմալ կյանք և գովասանքի արժանի կյանք։ Եվ խնդիրը ոչ թե հավատացյալ մարդու մեջ է, այլ խնդիրը իր մեջ է, իր կարծրատիպերի մեջ է։ Նա ուրիշ ակնոցներով է նայում քրիստոնյա մարդու կյանքին։ Եվ այդ կյանքը նա որակավորելու է որպես աղանդ, աղանդավորական կյանք, այդ կյանքը նա որակավորելու է հակազգային, այդ կյանքը նա որակավորելու է անգամ անբարոյական։ Մեկը իր աղջկան ասել էր, ավել լավ է մարմնավաճառ դառնաս, քան թե հավատացյալ։ Իրական պատմություն եմ ասում ձեզ։ Բարկանակ թե ոչ, ընդունեք թե ոչ, մեր ժողովրդին, մեր երկրին պետք չեն ցեղապաշտներ, ազգայնամոլներ, մեր երկրին պետք չեն ավանդապաշտներ, մեր երկրին պետք չեն եկեղեցապաշտներ, ոչ էլ պետք են խաչապաշտներ։ Մեր երկրին պետք են ազնիվ մարդիկ, մեր երկրին պետք են անկաշար մարդիկ, մեր երկրին պետք են հայրենասեր մարդիկ, մարդասեր մարդիկ, որոնք իրենց բնակավարի մեջ աշխատանք կլինի, տուն կլինի, ուր որ կլինեն, կդրսևորեն իրենց հավատի ամենաբարձր, ամենագեղեցիկ դրսևորումներով։ Սա է մեր երկրին պետք, ոչ թե ավանդապաշտներ, խաչըդ ոնց հանեցիր, աչից ձախ, ձախից աչ, մոմդ ոնց վառեցիր, երեք անգամ խաչակնքվեցիր, թե չորս անգամ խաչակնքվեցիր, ինչ կարևոր է և ինչն է փոխելու դա մեր ազգի մեջ, մեր ժողովրդի մեջ, ինչն է փոխելու, ինչ դրական փոփոխություն է բերելու։ Երեխա ժամանակ կնքվեց, թե մեջ ժամանակ կնքվեց, հավատալուց հետո կնքվեց, թե ոչ, ինչ տարբերություն, եթե մեկը չի ապրում բարոյական սկզբունքներով, եթե մեկը իր կյանքը չի նվիրաբերել ծառայելու իր կողքինին, եթե մեկը
իր շահերից առավել գերադասում է դիմացինի շահը, արդյոք սա չէ մեր կարիքը, արդյոք մենք կարիք չունենք նման մարդկանց։ Ինչպես թագավորը ցավոք սրտի, այսօր էլ շատերը բարկանում են, տեսնելով հավատացյալ մարդկանց սկզբունքայնությունը և անդրդվելի կամքը։ Փոխարեն ուրախանան, որ իրենց շրջապատի մեջ, իրենց շրջանակներում կան նման մարդիկ, որոնք որ ունեն անդրդվելի կամք, որոնք որ սկզբունքային են, որոնք որ ոչ մի բանի առջև ծունկ չեն ծռում, կանգնած են հանուն ճշմարտության, ընդհակառակը բարկանում են և պայքարի են ելնում հավատացյալ մարդու դեմ։ Մարտա հրավեր նետելով նրա պաշտածին, նրա երկրպագածին, նրա հավատի աղբյուրին, նրա հավատի օբյեկտին, մեկ խոսքով նրա Աստծո դեմ։ Եվ անկեղծ պիտի ասեմ, որ ոչ մի երկրում ես չեմ տեսել այդքան բացասական տրամադրվածություն հավատացյալ մարդու դեմ, որքան մեր երկրում։ Եվ շարունակ այս սարսափելի պրոպագանդան տարածվում է հեռուստատեսության միջոցով, թերթերի միջոցով, ինտերնետի միջոցով։ Կարծես թե հատուկ ծրագիր է իրականացվում, որպիսի բարոյապես քանդվի այս երկիրը։ Եվ փոխարեն գովասանքի արժանանան բարոյական մարդիկ, ընդհակառակը գովասանքի են արժանանում անբարոյականությունը, գովասանքի արժանանում անբարոյականությունը։ Եվ պայքարի ենք ելել ուրիշ խոսքով Աստծո դեմ։ Եթե չէ երկրպագեք, այն ժամին բորբոքված կրակի հնոցի մեջ պիտի նետվեք։ Եվ ով է այն Աստվածը, որ ձեզ իմ ձեռքից պիտի ազատի։ Որն է մեր պատասխան այս հարցի։ Եվ ով է այն Աստվածը, որ ձեզ իմ ձեռքից պիտի ազատի։ Որն է այս հարցի պատասխանը։ Ամեն հավատացյալ աշխարի բոլոր անկյուններում գտնվող պետք է միաբանվի այս հարցին պատասխան տալու համար։ Միաբանություն նշանակում է մեկ խոսքի տեր լինել, մեկ խոսքի վրա լինել։ Որն է մեր խոսքը, մեր պատասխանը։ Ինչն է մեր պատասխանը այս հարցին։ Երկու ճշմարտություններ։ Առաջին։ Աստծո զորության հայտնությունը մեր կյանքերում Աստծո պատասխանն է տրված աշխարին։ Աստծո զորության հայտնությունը մեր կյանքերում Աստծո պատասխանն է տրված աշխարին։ 16-րդ համարի մեջ գրված է պատասխան տվին Սեթրակը, Միսակն ու Աբեդնագովը ու թագավորին ասացին. Ով Նաբուկդոնոսոր, այս բանին վրայով քեզ պատասխան տալու հարկավորություն չունենք, հարկադրանք չունենք։ Այս հարցը, որ դու տալիս ես մեզ, թե ով է այն Աստվածը, որ կարող է մեզ ազատել քո ձեռքից, մենք հարկադրանք չունենք, պարտադրված չենք զգում մեզ պատասխան տալու այդ հարցին։ Ինչու՞։ Այսօրվա պատգամի վերնագիրը, որովհետև մեր պատասխանը մեր Աստվածն է։ Մեր պատասխանը մեր Աստվածն է, մենք կարիք չունենք պատասխանելու այս հարցին։ Մեր Աստվածը ինքն է մեր պատասխանը, մեր Աստծո հայտնությունը, մեր Աստծո զորության հայտնությունը մեր կյանքերում, մեր Աստծո պատասխանն է աշխարի կարծրատիպերին,
աշխարի փտած մտածելակերպի։ Այսօր մարտահրավեր կա նետված ողջ քրիստոնյական աշխարի դեմ։ Տարբեր կերպերով սատանան պատերազմ է հայտարարում քրիստոնեության դեմ, քրիստոնյաների դեմ։ Այսօր քրիստոնեությունը վտանգված է ամբողջ աշխարհում։ Եթե մենք առաջ խոսում էինք, հիմնականում իսլամական երկրներում է վտանգված քրիստոնյաների ուրեմն վիճակը, այսօր ավելի քան իսլամական երկրներում, քրիստոնյական երկրներում է ավելի վտանգված քրիստոնյական կյանքը։ Քրիստոնյաների դեմ ավելի շատ մարտահրավերներ կան նետված հենց քրիստոնյական երկրներում, քան թե ոչ քրիստոնյական երկրներում։ Սակայն որն է մեր պատասխանը։ Մեր պատասխանը մեր Աստվածն է, մեր Աստծո զորության հայտնությունն է։ Մենք հարկադրանք չունենք այդ հարցիդ պատասխան տալու, թե ով է մեր Աստվածը, որովհետև մեր Աստվածը ինքը իր զորույի է պատասխան տալու, եւ մեր Աստվածը իր զորության հայտնությամբ կարող է պատասխանել աշխարհին, թե ում ենք մենք պաշտանմունք մատուցում եւ ինչու մենք չենք ծունկ ծռում ստին, կեղծիքին եւ խափեությանը։ Դու կարիք չունես պատասխանելու։ Դու կարիք չունես այս մարտահրավեր աշխարհի կողմից նետված ընդունելու։ Դու կարիք չունես քո հասցեին հնչեցված անհիմն մեղադրանքների համար արդարանալու, ցավ քաշելու, նեղություն կրելու։ Դու կարիք չունես քեզ ուղված հալածանքների պատճառով նեղություն կրելու, ցավ ապրելու, արցունք թափելու, տրտմելու։ Կարիք չունես, որովհետև քո Աստվածն է քո պատասխանը։ Դու կարիք չունես կռիվ տալու մարդկանց դեմ։ Պողոս Առաքյալը Եփեսացիից 6-րդ գլուխ 12-րդ համարի մեջ ասում է, մեր պատերազմը մարդկանց դեմ չէ։ Մեր պատերազմը մարդու դեմ չէ։ Կարիք չունենք մենք հակառակվելու այն մարդկանց կամ պատերազմելու այն մարդկանց դեմ, որոնք որ չեն ընդունում այս կյանքը որպես օրինաչափություն, մերժում են այդ կյանքի գոյություն այս հասարակության մեջ։ Կարիք չունես, նա մեղավոր չէ դրանում, որովհետև քո պատերազմը գիտես, որ նրան դրթողի դեմ է, ոչ թե նրա դեմ է։ Սատանան չարը ամեն կերպ, ամեն միջոց գործադրելու է, որպեսզի քեզ եւ ինձ ծնկի բերի ստի առաջ։ Ամեն բան գործածելու է, հարազատ մարդուն է օգտագործելու, օտար մարդուն է օգտագործելու, շահն է օգտագործելու, նեղությունն է օգտագործելու, փառքին հասնելու միջոցն է օգտագործելու, հալածանքներն ու ցավն է օգտագործելու, միայն թե դու ծնկի գաս ստի առաջ, կուրքի առաջ, խափեության առաջ։ Սակայն որքան կարիք ունենք մենք միաբանվելու ճշմարտության շուրջ եւ ծունկ չծռելու այսօր աշխարհից ոչ քրիստոնյաներս, եթե սթափվենք, ոտքի կանենք ու հասկանանք, թե ինչ մարտահրավերը նետված մեր առաջ, կարիք ունենք միաբանվելու, որպեսզի Աստծո զորությունը հայտնվի մեր կյանքերում, Աստծո զորությունը հայտնվի քո կյանքում, իմ կյանքում։ Քո պատասխանը ինչ էլ լինի, համոզիչ չի լինի նրանց համար, ովքեր որ համոզվելու պատրաստակամություն չունեն։ Որքան էլ մարդկորեն փորձես պատասխանել, որքան էլ մարդկորեն փորձես բացատրել, ասել, որ սա ճիշտ է եւ այլն եւ այլն, եթե մեկը տրամադրված չէ լսելու, մեկը տրամադրված չէ ընդունելու, երբ եք ինչ էլ ասես, համոզիչ չի լինելու։ Համոզողը Աստված պետք է լինի։ Աստված է պատասխանը տալիս, իր զորությունը հայտնելով, իր հրաշքները հայտնելով, իր սուրբ ներկայությունը քո կյանքում հաստատելով։ Քո կյանքդ, քո փոխված կյանքը, Տիրոջը զորության հայտնությունը քո կյանքում պատասխանն է աշխարհին տրված։ Թող աշխարհը մերժի Աստծո գոյությունը, իսկ քո կյանքը, Տիրոջը ներկայությունը քո կյանքի մեջ ապացուցելու է, որ այն կա, որ այն գոյություն ունի։ Թող աշխարհը մերժի, որ սա ճիշտ կյանք չէ, որ սա սխալ է, որ սա հետադիմական է,
բայց քո արդար կյանքը, քո մաքուր կյանքը, քո ազնիվ կյանքը պատասխան է լինելու աշխարհին, որ ոչ, սա է ճշմարտությունը եւ սա է աշխարհիս համար միակ փրկությունը եւ այս ապրելակերպն է, որ այսօր կարիք կա մեզանից յուրաքանչյուրիս համար։ Այս կյանքի կարիք ունի ամեն մեկ մարդ։ Քրիստոնյական հավատքը միայն քրիստոնյա ժողովուրդների համար չէ, սա մի կյանքի ապրելակերպ է, որի կարիք ունի ամեն մեկ մարդ արարած աշխարհիս վրա։ Փրկության միջոցը աշխարհիս առջև ծառացած խնդիրների մեզ չի կարող տալ Միացյալ ազգերի կազմակերպությունը եւ ոչ մի այլ միջազգային կազմակերպություն եւ ոչ մի այլ երկիր Քրիստոս տվել է այդ միջոցը։ Քրիստոս տվել է պատասխանը մեր կյանքի բոլոր հարցերի։ Ուստի այնինչ որ ունեք, ամուր բռնեք, միաբանվեք դրա շուրջ։ Եվ Աստծո ուժն ու զորությունը պիտի հայտնվի ձեր կյանքերում, եւ աշխարհը պիտի գիտենա, որ լինել հավատացյալ սա վեհ բան է, սա աստվածատուր շնոր է։ Մեկը, որ չի վախենում կանգնել արքայի առաջ ու սատի առջև ծունկի չգալ։ Երբ որ բոլորը 100,000-ավորներ, միլիոնավորներ ծունկ են ծռում, դու կանգնած ես մնում, որովհետև Աստծո ուժն ու զորությունը հայտնված է քո կյանքում։ Դու կարիք չունես մարդկորեն պատասխաններ տալու, Աստված է քո պատասխանը, Աստված է տալիս պատասխանը։ Իզուր է պայքարը, երբ մի կողմում մարդն է, մյուս կողմում Աստված։ Անիմաստ է այս պայքարը, անիմաստ է քո կռիվը, ով Նաբուկոդոնոսոր։ Դու հարցնում ես, թե ով է այն Աստվածը, որ կարող է ձեզ ազատել։ Դու մարտահրավեր ես նետում իմ պաշտած Աստծո դեմ, հիմարություն ես անում, հիմարություն ես անում, աշխարհն այսօր հիմարություն է անում, երբ մարտահրավեր է նետում քրիստոնյայի պաշտած Աստծո դեմ։ Տեսեք ինչ է ասում Աստծո խոսքը Գործ Կարաքելոցում։ Գործ Կարաքելոց 5-րդ գլուխ 29-ից 35-րդ համարները ընթերցենք եւ վերջը 38-39 համարները։ Պատասխան տվին Պետրոսն ու մյուս առաքյալները եւ ասացին. «Առավել Աստծո հնազանդիր պետք է, քան թե մարդոց»։ Մեր հայրերուն Աստվածը Հիսուսը հարուցանեց, նա որ դուք փայտեն կախելով սպանեցիք, Աստված իր աջ ձեռքով նրան առաջնորդ ու փրկիչ լալու բարձրացրեց, Իսրայելին ապաշխարություն եւ մեղքերի թողություն տալու։ Մենք այս բանին համար անոր վկաներն ենք ու Սուրբ Հոգինալ, որ Աստված իրեն հնազանդ եղողներուն տվավ, եւ անոնք ասիկա լսելով խիստ ուրախացան, չէ, կատաղեցին ու կխորեին զանոնք մերցնել։ Ատյանին մեջ Փարիսեցի մը ոտքի վրա ելավ, որուն անունը Գամաղիել էր, օրինաց վարդապետ մը բոլոր ժողովրդին առջև պատվավոր մեկը ու հրաման ըրավ, որ առաքյալները քիչ մը դուրս հանեն։ Հապա ըսավ, ով իսրայելցի մարդիկ, զգուշացեք այս մարդոց հանդեպ ձեր ընելիքեն։ Զգուշացեք այս մարդկանց հանդեպ ձեր արածից։ Եվ 38 եւ 39 համարներն էլ ասում է. «Հիմա ձեզ կսեմ, այդ մարդոց մեկդիկեցեք ու թող տվեք զանոնք, վասնզի եթե այդ խորուրդը կամ այդ գործը մարդոց մե է, պիտի քանդվի, իսկ եթե Աստծուց մե է, չեք կրնալ ատիկա քանդել, չլաթը Աստծո դեմ մարտն չեք»։ Ձեր արած գործը այս մարդկանց դեմ, ասում է, զգուշացեք, ձեր անելիքներում զգուշ եղեք, որովհետև եթե մի բանը Աստծուց չէ, եթե մի բանի ետևում Աստված կանգնած չէ, ինչ էլ անես, ինչ տեսակ պատերազմ էլ մղես, օգտագործես մեդիան, օգտագործես ինտերնետը, օգտագործես
լրատվական այլ եւ այլ միջոցներ, պրեսան եւ այլն, ինչ էլ օգտագործես ողջ հրետանիդ, զենքը, սուրը եւ այլն, դեմ դնես ճնշելու համար Քրիստոսի հետեւորդների հավատքը, չես հաջողվի, եթե այդ գործը Աստծուց է, եթե Աստված է կանգնած հետևում։ Գիտեք, այս կռիվը նոր կռիվ չէ, այս պատերազմը նոր պատերազմ չէ, այն սկսել է դեռ եդեմական պարտեզից, այն իր գագաթնակետին է ասել Քրիստոսի ժամանակ, աշխարհիս ամենասուրբ կյանք ապրած մարդը, աշխարհիս ամենաարդար, ամենամաքուր կյանք ապրած մարդը, մեկը, որ ողջ իր կյանքի ընթացքում հոգ տարավ տկարի համար, խեղճի համար, ընկածի համար, մեկը, որ իրենց հիվանդներին էր բժշկում, իրենց անհույսներին էր հույս տալիս, իրենց մեղքերն էր լվանում, իրենց ոտքերն էր լվանում, մեկը, որ իրենց մեռելներին էր հարություն տալիս, մեկը, որ ողջ իր կյանքի ընթացքում միայն բարիք գործեց, միայն բարին արեց, աշխարհը որպես շնորհակալություն նրա արածին ինչ արեց? Խաչեց։ Ուրեմն, այս կռիվը նոր չէ, ուստի այն պետք է շարունակվի, այսօր էլ նույնն է։ Սակայն զգուշ եղեք ձեր գործերի մեջ, որովհետև այն, որ Աստծուց չէ, կքանդվի։ Այո, կքանդվի անպայման, բայց այն, որ Աստծուց է, այն կանգուն է մնալու։ Դրա համար միջև այսօր կանգուն է։ Ոչ մի կրոնի դեմ այդքան պատերազմ չի մղվել, ոչ մի հավատացյալի դեմ այդքան պատերազմ չի մղվել, որքան Քրիստոսի հետևորդների։ Բայց այն աճում է ամեն օր։ Աշխարհիս ամենաշատ հալածանքներ ունեցող քրիստոնյաները ապրում են Չինաստանում, Սաուդյան Արաբիայում եւ այլ ուրիշ երկրներում։ Բայց փոխարենը նրանց թիվը քչանա, ընդհակառակը բազմապատկվում է, հարյուրապատկվում է։ Էդ ինչպես։ Որովհետեւ այն, որ Աստծուց է, չի քանդվելու, որովհետեւ Աստված է պատասխանը տալիս։ Հռոմեացի 8-րդ գլխում Պողոս Առաքյալն ասում է. 31 և 32 համարներում. Ուրեմն ինչ ասենք այս բաներուն համար, եթե Աստված մեր կողմն է, ով պիտի լամեզի հակառակ? Նա, որ իր որդին չխնայեց, հապա մեր ամենուն համար մատնեց զանիկա, այլ ինչպես անոր այդ բոլոր բաները մեզի չի պարգևեր։ Եթե Աստված մեր կողմն է, ասում է Պողոս Առաքյալը, ով կարող է մեզ լինել հակառակ? Մեկը, որ իր որդուն չխնայեց ու մեզ համար մատնեց, մեզ տվեց իր զավակին, մնացած բոլոր բաներն ինչ են, որ չտա? Ամեն բան Աստված պիտի տա, ամենաանկարելին թվացողը Աստված պիտի տա իր զավակների համար, եւ սրա վստահությունն ունեն Սեթրակը, Միսակը, Աբեդնակովը։ Երբ որ սրա վստահությունը չեն ունենում քրիստոնյաները, սկսում են ամեն փոքր վտանգի ժամանակ ծրվել, փախչել, բայց ովքեր որ ունեն այս վստահությունը, ովքեր ունեն այս համոզումը, որ նա, որ իր որդուն չխնայեց, մեզ համար զոհաբերեց, մնացած բաներն ինչ է, որ չտա, ով որ ունի այս համոզումը, նա միաբան է։ Պատասխանում են Սեթրակը, Միսակը եւ Աբեդնակովը ասելով 17-րդ համարի մեջ, ասում է, ահա մեր պաշտած Աստվածը մեզ բորբոքված կրակի հնոցեն ազատելու կարող է, քո ձեռքե տալ մեզ պիտի ազատե ով թագավոր։ Ինչ կատարյալ համոզում, ինչ միաբանության դրսևորում, ինչ մեկ խոսքի դրսևորում, չկա կասկած ոչ մեկի սրտի մեջ, որ այն, որ իր որդին մեզ համար պիտի զոհաբերի և զոհաբերեց, խաչի վրա մեզ կրակի հնոցից ազատելու էլ կարող է։ Նա, որ կարողացավ իր զավակին զոհել, սրանից ավելի դժվար բան ինչ կա կյանքում? Մեկը իր զավակը զոհաբերի ուրիշների փրկության համար, կա սրանից ավելի դժվար բան այս աշխարում? Բա մնացած բաներն ինչ է, որ չանի։
Երկրորդ ճշմարտությունը. Մեր հավատի զորության հայտնությունը Աստծո հանդեպ մեր պատասխանն է տրված աշխարհին։ Մեր հավատի զորության հայտնությունը Աստծո հանդեպ մեր պատասխանն է տրված աշխարհին։ Ուշադրություն դարձրեք։ Տասնութերորդ համարն ասում է, բայց քեզ հայտնի լինի, ով թագավոր, որ մենք քո աստվածներդ պիտի չպաշտենք, քո ոսկե արձանիդ երկրպագություն պիտի չանենք։ Առաջին դեպքում նրանք պատասխանում են այս հարցին, թե ով է այն աստվածը, որ ձեզ իմ ձեռքից պիտի ազատի, նրանք ասում են, մենք այս հարցի պատասխանը քեզ չենք տալու։ Աստված կտա այդ հարցիդ պատասխանը։ Բայց 17-րդ համար ասում, բայց քեզ հայտնի լինի ով թագավոր, բայց մի պատասխան կա, որ քեզ պիտի տանք մենք։ Այն հարցի պատասխանը չենք տալու, Աստված է տալու, բայց կա մի պատասխան, որ մենք քեզ պիտի տանք։ Եվ այդ պատասխանը սա է, որ մենք քեզ չենք պաշտելու, քո ոսկեձույլ արձանին երկրպագություն չենք անելու։ Սա է մեր պատասխանը, սա մեր հավատի զորության հայտնությունն է Աստծո հանդեպ։ Եվ սա մեր պատասխանն է աշխարհին տրված։ Մենք մեկ պատասխան ունենք տալու, որ մենք մեր Աստվածը չենք դավաճանելու։ Ինչ էլ լինեն պարագաները, ինչ էլ լինեն փորձությունները, ինչքան էլ ծանր լինեն, ինչքան էլ դժվար լինեն, ինչքան էլ հատլածանքները շատ լինեն, ինչքան էլ մարտահրավերները մեծ լինեն, որքան էլ փորձությունները շատ լինեն, որքան հալածանքը սարսափելի չափերի հասնի, միևնույնն է, մենք մեկ պատասխան ունենք։ Իմ Տերն ասել է, կուրքեր չունենաս, միայն քո Տեր Աստվածը պաշտիր։ Ոչ ցեղդ պաշտիր, ոչ ավանդապաշտ եղիր, ոչ չգիտեմ ինչապաշտ եղիր, սրապաշտ եղիր, նրա ես մեկ պաշտանմունք ունեմ։ Ճշմարիտ ու կենդանի Աստվածը պետք է պաշտեմ։ Ես եկեղեցի չեմ պաշտում։ Ես մարդ չեմ պաշտում։ Ես սուրբ առարկաներ չեմ պաշտում։ Ես մոմ չեմ պաշտում։ Ես սուրբ նկարներ չեմ պաշտում։ Ես հովիվ չեմ պաշտում։ Ես պատի վրա փորագված խաչ չեմ պաշտում։ Ես խաչյալն եմ պաշտում եւ հարուցյալ Հիսուս Քրիստոսն եմ պաշտում։ Ճիշտ կհամարես, սխալ կհամարես, իմ պաշտանմունքը քեզ կոգևորի, դու էլ կսկսես նրան պաշտել, իմ պաշտանմունքը քեզ կբարկացնի, քեզ կկատաղեցնի եւ այլն, սա քո խնդիրն է, սա քո գործն է։ Իմ պատասխանս մեկն է. Ես աշխարհի կուրքերը չեմ պաշտելու եւ այս պատասխանը պետք է լինի յուրաքանչյուր հավատացյալի պատասխանը։ Անհավատը ապացույց է փնտրում, հավատացյալը կարիք չունի ապացույցի։ Հավատը ինքնին ապացույցներ է ծնում։ Մեր հավատը ինքնին ապացույցներ է ծնում։ Ես կարիք չունեմ ապացույցներ փնտրելու իմ կյանքում։ Իմ հավատքը ինքնին ապացույցներ է ծնում, սրա ճշմարտացի լինելու։ Անհավատն է ապացույցներ փնտրում։ Ինչ ապացույցներ ունեմ, որ հավատում եմ, ես ապացույցներ չեմ փնտրում հավատիս հարցում։ Հավատքը ապացույց չի փնտրում, հավատը համոզմունք է, կատարյալ համոզմունք է։ Անհավատ մարդը թող ապացույցներ փնտրի, որովհետև իմ հավատը ինքնին ամեն օր ապացույցներ է ծնում, որը որ ես չեմ փնտրում։ Քրիստոնյայի ամենօրյա կյանքը ապացույց է։ Ապացույց է սրա ճշմարտացիության։ Աստծուն հավատալու համար, Աստծո զորությունն ու կարողությանը վստահելու համար կարիք չունեին այս երիտասարդները կնարակի մեջ հայտնվեին, որ նոր համոզված լինեին Աստված իրենց կպահի, թե չի պահի։
Նրանք այնպես են պատասխան տալիս, որ կլինեմ հիմա այստեղ նորմալ պայմաններում, թե կգտնվեմ կրակի հնոցի մեջ, կրակի մեջ կլինեմ, ես իմ հավատքիս մեջ ոչ մի բան ոչ ավելանում է, ոչ պակասում է։ Արտաքին պայմանները, արտաքին ազդակները չեն կարող իմ հավատիս վրա որևէ մեկ ազդեցություն թողնել։ Ես կատարելապես համոզված եմ, որ իմ Աստվածը կենդանի է։ Սա է իմ համոզումը, սա է քո համոզումը, եւ սրանում մենք պետք է միաբան լինենք։ Մենք չենք պաշտելու աշխարհի կուրքերին։ Ինչ էլ լինեն դրանք։ Ինչ էլ լինեն այդ կուրքերը, մենք այդ կուրքերին չենք պաշտելու։ Տարբեր դարաշրջաններում դրանք կարող են փոխվել։ Փայտե եւ քարե արձաններից վերածվել ոսկե եւ արծաթե արձանների։ Ոսկե եւ արծաթե արձաններից այդ կուրքերը կարող են փոխվել, դառնալ կուսակցություններ, գաղափարախոսություններ, դառնալ նախագահներ, դառնալ դոլար, եվրո, չգիտեմ։ Կուրքը միշտ իր տեսակը փոխում է, Աստված է, որ իր տեսակը չի փոխում։ Հիսուսն ասաց, ես նույնն եմ, Աստծո խոսքն ասում է, Աստված նույնն է, Հիսուսը նույնն է, երեք, այսօր եւ հավիտյան, կուրքերն են իրենց տեսակը միշտ փոխում։ Ժամանակին համաձայն։ Հիմա կարիք չունի Սատանան փայտե կուրք շինի, քարե կուրք շինի, որպեսզի աշխարհը երկրպագություն անի։ Կարիք չունի այսօր Սատանան ոսկե արձան կանգնեցնի, սրա արձանը նրա կարձանը, որպեսզի աշխարհը երկրպագություն անի։ Ժամանակին փորձեցին 70-80 տարի առաջ Լենինը պաշտամունքային կուրք դարձրեցին։ Բոլշևիկները կոտրելու համար հավատը մարդկանց մեջ դպրոցներում երեխաներին ասում էին, հիմա Աստծուց խնդրեք, որպեսի ձեզ հագուստ տա, կամ որպեսի ձեզ քաղցրավենիք տա, եկեք հիմա աղոթենք։ Երեխաները աղոթում էին, մեզ քաղցրավենիք տուր, եւ ասում էին, հիմա եղավ, չէ, չեղավ։ Իսկ հիմա ասում են Լենին պապիկից խնդրեք, թող ձեզի քաղցրավենիք տա, կամ ձեզի հագուստ տա։ Ասում էին Լենին պապիկ, մեզ քաղցրավենիք տուր, մեզ հագուստ տուր, մեկ էլ դռները թակում էին, մարդիկ բերում էին, շոր էին տալիս, քաղցրավենիք էին տալիս։ Այսպիսով կուրք էին շինում։ Եվ հետո այդ արձանները կանգնացնում էին տարբեր քաղաքներում որպես պաշտամունքի առարկա։ Իմիջայլոց Ուկրաինայում տեսա Լենինի արձանը, դեռ ողջ է։ Բայց ժամանակի ընթացքում այն փոխվում է։ Այսօր ուրիշ կուրքեր կան։ Այսօր Disneyland-ից կամ Hollywood-ից նոր կուրքեր են դուրս գալիս։ Lady Gaga-ներ են դուրս գալիս, Beyoncé-ներ են դուրս գալիս, չգիտեմ, Rihanna-ներ են դուրս գալիս, Justin Bieber-ներ են դուրս գալիս, ցրանք նոր կուրքեր են, որ ժամանակակից պատանիների համար, երիտասարդների համար դառնում են օրինակներ, որոնց բոլորն ուզում են նմանվել եւ ուղակի պաշտամունք են մատուցում։ Ֆուտբոլային ակումբները կարող են դառնալ կուրքեր։ Մի ազգի մեջ, մի ժողովրդի մեջ չի ստացվում դա, այնտեղ էլ նյութական խաղեր է տրվում։ Փողի հանդեպ պաշտամունք է սկսվում, սարսափելի պաշտամունք փողի հանդեպ, շահի հանդեպ։ Կուրքերը միշտ իրենց տեսակները փոխում են։ Մենք չենք պաշտելու ամեն չայրած աղբյուր հանդիսացող ոսկին եւ արծաթը։ Այս կուրքերի պատճառով է, որ միլիոնավոր մարդիկ զոհաբերվեցին թե հոգեպես եւ թե ֆիզիկապես։ Պողոս Առաքյալն ասում է Տիմոթեոսին. Առաջին Տիմոթեոս 6-րդ գլուխ 9-11-րդ համարներ։ Բայց անոնք, որ հարստանալ կուզեն, կընկնեն փորձության ու որոգայթի, լսեք սրան, խնդրում եմ, շատ կարևոր է, շատ կարևոր է, որպեսզի չտրվենք այս կռապաշտությանը, լսեք,
Բայց անոնք որ հարստանալ կուզեն, կընկնեն փորձության ու որոգայթ եւ շատ հիմարական ու վնասակար ցանկությունների մեջ, որոնք ավերոմի կամ կործանումի մեջ կընկղմեն մարդիկ, վասնզի բոլոր չարություններուն արմատը արծաց սիրությունն է, որուն մեկ քանիները անզնատուր ըլալով հավատքեն մոլորեցան ու ինգզինքնին շատ ցավերով խոցեցին։ Բայց դու ով մարդ Աստծո, փախիր այս բաներեն ու գնա արդարության, Աստված պաշտության, հավատքի, սիրո, համբերության ու հեզության ետևե։ Որքաններ չդիմացան եւ ծունկի եկան արծաթի առաջ, ոսկու առաջ, տարբեր տարբեր կուրքերի առաջ, փարքի առաջ, աթոռի առաջ, կարիերայի առաջ, անգամ հոգևոր շրջանակների մեջ, որտեղ ասում է, եւ նրանք հավատից մոլորեցան, սա նշանակում է, որ ժամանակին հավատի մեջ էին։ Հետո աջ ու ձախ նայեցին, տեսան, որ այն կողքի ընկերն էլ ծունկի եկավ կուրքի առաջ, այն մյուսն էլ ծունկի եկավ կուրքի առաջ, այն մյուսն էլ ծունկի եկավ կուրքի առաջ, եւ ասացին, ինչու ես ոտքի մնամ։ Եթե անգամ բոլորն էլ ծունկի գան փողի առաջ, շահի առաջ, եթե բոլորն էլ անգամ Աստծուն ծառայեն փողի համար, նյութի համար, եթե բոլորն էլ անգամ հովվություն անեն, քարոշչություն անեն, ավետարանչություն անեն, պաշտանմունք անեն, փառաբանություն անեն փողի համար, նյութի համար, եթե անգամ մենակ ես մնացել, էլի ոտքի կանգնի։ Եթե անգամ մահվան վտանգ կա, սովի վտանգ կա, էլի ոտքի կանգնի։ Ու թող սա լինի քո պատասխանը աշխարհին տրված։ Մեր պատասխանը տկարանում է, դառնում է ոչ համոզիչ, երբ աշխարհը ունենում է ոսկուն եւ արծաթին երկրպագող հավատացյալների օրինակներ։ Որ ուզում ես պատասխանել աշխարհին, նա միշտ քո առջև բերում է, բա ինչու համար այն մեկը, տես, նրան կարողացանք առնել, սրան կարողացանք առնել, սա երկրպագեց, նա երկրպագեց, եւ պատասխանը թույլ է լինում։ Դրա համար որքան կարևոր է, որ այսօր մենք քրիստոնյա մարդիկս, հավատացյալներս, Քրիստոսի հետևորդներս միաբանվենք ու ծունկի չգանք սատի առաջ, կեղծիքի առաջ, հատկապես 21-րդ դարի կուրքի առաջ, ոսկու եւ արծաթի առաջ, փարքի առաջ, ծունկի չգանք, որպեսզի մեր պատասխան աշխարհին տրված հզոր լինի։ Ճիշտ է, հեշտ չէ փախնելը, ասում է, բայց դու ով մարդ Աստծո, փախիր այս բաներից, փախչել նշանակում է վտանգը մեծ է, փախչել նշանակում է հանգիստ քայլերով չես կարող գնալ, դժվար է փախնելը, ճիշտ է, այն դժվար բան է, դրա համար է ասում փախչիր, հեշտ չէ, թող որևէ մեկը չասի, չէ, այդ վտանգին չի սպառնում։ Գիտեք, որքան մեծ հզոր մարդիկ, մեծ քարոզիչներ, մեծ հովիվներ, մեծ առաջնորդներ ծնկի եկան սատի առաջ, կեղծիքի առաջ, փողի առաջ, վտանգ կա, իրոք կա, կրապաշտության վտանգ այսօր էլ կա, բայց դու ով մարդ Աստծո, փախիր, փախիր իր սեր Աստծո եւ գնա արդարության, Աստված պաշտության, հավատքի, սիրո, համբերության, հեզության ետևից, եւ ուրիշ տեղ էլ Պողոս Առաքյալն ասում է, նրանց հետ, ովքեր որ Աստծո անունը կանչում են մաքուր սրտով, սա միաբանության հրաշքը։ Միաբանվենք նրանց հետ, ովքեր մնացին անկաշառ, եւ ում պատասխան աշխարհին տալիս է Աստված ինքը։ Տերը օրհնե ձեզ իր փառքի համար, ամեն։ Ավարտին կուզեմ աղոթքի առիթ տալ
որպեսզի ամենքս մեր սրտի խորքում մեր աղոթք տանենք, ամեն մեկս մեր հոգու վիճակը բերենք Տիրոջ առաջ եւ ամեն մեկս խնդրենք, որպեսզի Աստված դառնա մեր կյանքի պատասխանը եւ նաեւ մեր հավատքը ամուր անի իր վրա։ Տա մեզի հավատարմություն, տա մեզի կայունություն մեր հավատքի մեջ, որը կդառնա մեր պատասխանն աշխարհին։ Իսկ եթե դու դեռ Քրիստոսին չես ընդունել կյանքիցդ ներս, իսկ եթե դեռ Քրիստոսը չես հրճակել որպես քո Տերն ու քո Աստվածը, հիշիր, աշխարհը ամեն կերպ փորձելու է քեզ ծունկի բերելու։ Բայց այսօր մեկը կա, որի առջև արժի միայն ծունկի գալ, եւ այն է քո Աստվածը, որ իր կյանքը զոհեց քո համար։ Դու էլ սիրտդ բացի Տիրոջդ առաջ եւ ընդունի նրան կյանքիցդ ներս։ Եթե այս աղոթքը քո սրտից է բխում, դու էլ սրտանց այն կրկնիր, սրտանց այն ուղիր Աստծո, եւ Տերը պիտի լսի քեզ։ Ասա Տեր Հիսուս, դու իմ Աստվածն ես, դու իմ Տերն ես, որ քո կյանքը զոհեցիր խաչի վրա։ Ես խոստովանում եմ իմ մեղքերը Տեր, ու խնդրում եմ, որ ներես ինձ։ Փրկիր իմ մեղավոր հոգին, ես իմ կյանքը նվիրում եմ քեզ, եւ այսուհետ ուզում եմ ապրել քեզ համար, քո փառքիդ համար, հիմա եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։